Ունենք 6 ելույթ Հայկ Գրիգորյան։ Ուրեմն ես խոսքս ուզում եմ ուղղեմ իշխող քաղաքական ուժին։ Այսինքն ձեզ իրոք թվում է, որ ընդդիմությանը լրացնելով ու մանդատներից զրկելով դուք կարողանալու եք կրկին անգամ հանրությանը շեղել այն կանևոր մարտահրավերներից, որոնք այսօր Հայաստանը ունի։ Դուք բոլորը լավ տեղյակ եք, որ վերջերս հրապարակվեց մի նյութ, որը մանրամասն ներկայացնում էր, թե 2023 թվականի Երևանի ավականո ընտրությունների ժամանակ ինչպիսի քաղաքական կոռուպցիայի դրսևորումներ են տեղի ունեցել, ինչպիսի կարուսել է գործել ԽԲԱԿ-ական պատգամավորին պատկանող բանկում, որտեղ քաղաքացիները, որոնք անտեղյակ են եղել, 2.5 միլիոն դրամներ են վճարել նախընտրական հիմնադրամին։ Այսինքն այս ամենը թողած, դուք ցանկացնում եք Երևանի տրանսպորտը, դուք ցանկացնում եք կարմիր գծերը ու եկել եք ավականիում ուրիշ հարց չկա լուծելու, դուք ուզում եք լուծեք մանդատների հարցը։ Զեկուցողը խոսում է, որ այո, քաղաքական բոյկոտը դա ընդունելի ձև է, եթե կատարվում է, բայց իր նշած կանոնակարգի մեջ ինքը նշեց երկու կետ, մեկը հիվանդանալու պատճառով առողջական, մյուսը գործուղման։ Ձեր իսկ ընդունած կանոնակարգը չի նախատեսում քաղաքական բոյկոտը որպես հարգելի պատճառ, այսինքն նման թերի իրավական ընդհացակարգերի դեպքում դուք ո՞նց եք պատկերացնում քաղաքական պատասխանատվության ենթարկել ընդդիմադիր գործիչներին այն բանի համար, որ նրանք բացահայտում են ձեր իսկ կատարած չարաշահումները։ Այդ նյութը շատ մանրակրկիտ ներկայացնում էր, թե քանի քաղաքացի, որոնք կատարել էին 2.5 միլիոնի դրամ նվիրատվություն ԿՊ-ին, որ իրենք տեղյակի չէին, թե ինչ տակեն ստորագրում։ Եվ դա ամբողջությամբ լեգիտիմությունից զրկում է քաղաքացական պայմանագրի կուսակցության ներկայացուցիչների, ավականո անդամների լիազորությունները ավականիում։ Այսինքն, եթե դուք պետք է մանդատազրկեք ինչ-որ մեկի, դա հենց դուք եք, որովհետև ձեր նախընտրական քարոզարշավի ընթացքում թույլ են տրվել շատ լուրջ ֆինանսական չարաշահումներ, եւ դրա արդյունքում արդյունքները ընտրությունների լուրջ կասկածի տակ են դրվում եւ լեգիտիմությունը։ Ինչպես կարող եք դուք աչք փակել այն ամենի վրա, ինչ երկրում տեղի է ունենում, այդ թվում ազգային ինքնությանը դեմ ուղված քայլերը, այդ թվում թանկացումները համատարած և ոչ միայն Երևանի մակարդակով, այլ նաև պետության, և այդքանից հետո գալ այստեղ ու ներկայացնել այս ամոթալի նախագիծը, չեք կարողանալու դա անել։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, մի ճշտում ուղղակի, իրականում բոյկոտային տրամաբանությունը օրենքի տրամաբանության մեջ կա, ուղղակի դրան չափ կա, և այդ չափը շատ հստակ օրենքի մեջ ներդրված է։ Վահան Ավագյան։ Կներեք էլի, որ օրենք նա հրապարակեք, որտեղ այդ տրամաբանությունը նշվում։ Ես կարծում եմ, պարոն Գալջյանը եզրափակիչ ելույթով կանադառնա։